200,000 եվրո պետական պարտքը կառավարելու հմտություններն ու գործիքները կատարյալ դարձնելու համար Եվրամիության նոր աջակցությունն է։ Ֆինանսների նախարարության պետական պարտքի կառավարման վարչությունը նախ ներկայացնում է, թե ինչ փոփոխություններ են արվել նոր 2017-19 թվականների պետական պարտքի կառավարման ռազմավարության մեջ։ Ավելի թափանցիկ, ավելի ճկուն, ռիսկերն էլ ավելի գնահատված։ Սրանք են գլխավոր նորությունները։ Կան որոշակի գործիքներ, արդեն իսկ ներդրված են կառավարությունում, որով փորձում են գնահատել և չեզոքացնել են ռիսկերը, որոնք ի հայտ են գալիս պարտքի կառավարման ժամանակահատվածում, բայց այնուամենայնիվ գտնում ենք, որ դեռ բավականին հեռու ենք միջազգային որակի գործիքներ ունենալու հեռանկարից։ Պետական պարտքի կառավարման վարչության պետը բոլոր անհանգստությունները փարատում է։ Պետական պարտքը վտանգավոր շեմի չի հասել, իրենց գործը հենց դա է կառավարել, այն չթողնել, որ հասնի վտանգավորին։ Մենք թույլ չենք տա, որ հասնի վտանգավոր շեմի, դա մեր քայլերը հենց դրանք են, որ պարտքը պահենք այնպիսի շրջանակներում, որը և կառավարելի է, և անվտանգ։ Եվրամիության ներկայացուցիչ Հոաբին Աջամյանը ներկայացնում է ֆինանսական աջակցության չափը։ Միայն այս տարի ԵՄ-ն տրամադրել է 17 միլիոն եվրո որպես բյուջետային աջակցություն։ Գումարը տալիս են, հետո էլ վերահսկում, որպեսզի պետպարտքի կառավարման գործիքը կազմը համապատասխանի միջազգային չափանիշներին։ Կառավարությունը պետական պարտքի կառավարման ճիշտ միջոցառումներ է իրականացնում։ Մենք էլ օժանդակում ենք, որ կառավարումը լինի հստակ, վտանգները քիչ։ Որքան թափանցիկ լինի պետական պարտքի կառավարումն, այնքան մեծ կլինի նաև օտարերկրյա ներդրողների հետաքրքրությունը։ Պետական պարտքի կառավարման տարերը վերջին այս ամփոփումը կդառնա ամենամյա կատարված աշխատանքը գնահատելու ու հաջորդ տարիների գլխավոր ռիսկերի մասին խոսելու համար։ Մանուիլիցյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։